Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Women's Club-ը եթեր է վերադառնում։ Սիրուն Մինասը հիմնական կազմում չէ, պրոդյուսերը փոփոխությունների մասին։ Women's Club նախագիծը 6 ամսվա դադարից հետո ապրիլի 1-ին եթեր է վերադառնում։ Սա նախագծի երկրորդ դադարն էր։ Առաջին դադարը պայմանավորված էր համավարակով։ Թերթայեմ Life-ի հետ զրույցում նախագծի պրոդյուսեր Վլադիմիր Սահակյանը պատմել է եթեր վերադառնալու անձնակազմի փոփոխության մասին։ Վլադիմիրը նկատեց, որ դադարի պատճառը պատերազմը, ռազմական դրություններ։ Այդ ամենը հումորային նախագծի հետ համատեղել չէինք կարող։ Վերադարձի ուշ կամ շուտ լինելու հետ կապված կասեմ, որ նորմալ շրջանում ենք վերադառնում, ոչ ուշ է, ոչ էլ շուտ։ Նախագծի անոնսը տեղադրելուց հետո հեռուստադիտողների արձագանքի հետ կապված մտավախություն կարելի է ասել չկա, որքան շուտ եթեր վերադառնայինք, այնքան մտավախությունը շատ կլիներ։ Եթերում դաթարի մեջ ենք եղել, բայց կոլեկտիվում իրարից անտեղյակ չենք եղել։ Միշտ միասին ենք եղել, ինտեգրվելու, անսովոր իրավիճակում հայտնվելու խնդիր չկա, ասաց նա։ Դադարից հետո Վարկանիշի վերաբերյալ պրոդյուսերը մտավախություն չունի։ Վարկանիշը համեմատական ցուցանիշ է, կախված է նրանից, թե այդ պահին ինչ այլ նախագծեր կան։ Որոշակի ազդեցություն կլինի, բայց եթե դադարը միայն մերը լիներ, այլ ոչ ընդհանուր, գուցե խնդիրներ լինեին։ Վլադիմիրի խոսքով վերադառնում են նույն ձևաչափով, ունեն հանդիսատես, ինչպես միջև համավարակի սահմանափակումները։ Հուսով եմ, կորոնավիրուսի հետ կապված նոր սահմանափակումներ չեն լինի։ Առաջին հաղորդումը ապրիլ 1-յան թեմայով է։ Կարծում եմ, օրը ռեստարտի համար շատ լավն է։ Միայն աղջիկների կազմում փոփոխություն կա, Սիրուն Մինասը հիմնական կազմում չկա, բայց ժամանակ առ ժամանակ հնարավոր է մասնակցի նկարահանումներին, նշեց նա։ Պրոդյուսերը պատմեց, որ նոր նախագծի մտքեր էլ կան, բայց հիմա շեշտը դրել են Women's Club-ի նախագծի վրա։ Տա աստված, որ մեր երկրում խաղաղություն, կայունություն լինի, նախագծերի սկսելը կախված է հենց այդ ամենից։ Եթե կան տնտեսություն, շուկա և պահանջարկ, կարելի է առաջարկներով հանդես գալ։ Մեր ոլորտը շատ խոցելի է, հատկապես բացասական զարգացումներին շատ արագ է արձագանքում։ Հույս ունեմ, որ ֆորս մաժորային իրավիճակների այլևս չենք հանդիպի, ընդգծեց նա։ Խոսելով Why Women's նախագծի մասին պրոդյուսերն ասաց, այդ նախագծի նկարահանումները ևս ընդհատվեցին, մնացել է մի քանի էպիզոդ, որ նույնիսկ չենք մոնտաժել, ամեն ինչ ընդհատված տեղում կանգ է առել։ Չեմ կարող ասել, կշարունակենք նախագիծը, թե ոչ, կփորձենք հերթով իմի բերել նախագծերը, առաջին հերթին զբաղվում ենք Women's Club-ի աշխատանքներով։